Ես ուղղորդ ախալ ամբեպս ացացը մես անդրոգ աջախիձը։ Ձալա պարտնիորը բաշի ամգզավնի լիտ սակարթոլում ռավալ էրոնուլ ստավլ է բաս գիրսեուլի պարտնիորը ուկե մեոտխետ մասպինձ լովս։ Սարտեշորիսությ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  Սավլ է բարիս ու պրեցետնետու թավիսի մաշտաբեմիտ, մաշի մոնածիլով Սամյատաս զեմետի զամխետրում ուսամսախ ուր է նատոսի դա միսի պարտնյորի կյխնեմիս ծամետի կյխնեմիս ծանումատ գերնեպմի, ու պրեցետնետու ագրետվ է տեխնիկար ու մելից չարտուլի արիս աղնիշուր ծուրտնեպշի ճավշան տեխնիկիս ամերիկոլի, բրիտանուլի դա գերմանուլի ճավշան տեխնիկիս գարդակ չարտուլի արիս ավիացիա, սավլեպա կանխործել դեպա որիքիրիս գամավոլովաշին,